Պուտինին խաբեցին, ամեն մի հարց ունի մեկ պատասխան։ Եվ Հայաստանում, եւ Ռուսաստանում, եւ նույնիսկ արտասահմանում խոսում է այն մասին, որ Պուտինին խաբեցին։ Մենք գտնենք այս հարցի պատասխանը միայն մեկ պատասխան. Պուտինին խաբեցին, թե ոչ։ Կամ Պուտինն է խաբում բոլորին, կամ իրոք Պուտինին խաբեցին։ Դրա համար նախ դիտարկենք այս նմանությունը։ Ինչպես գիտենք, նույն ձևով Ելցինը կառավարությունը հանձնեց Պուտինին, որի կրկնակը եղավ Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան։ Այսինքն, հասկանալով, որ ազգամետ ուժերը կարող են գրավել կառավարությունը, անգլիական լրտես Ելցինը, որը Ռայսա Մաքսիմովնայի, Գորբաչովի կնոջ հետ միասին ընդունել էին լրտեսությունը, և Գորբաչովը նույնպես ենթարկվեց այդ օրենքներին, Սովետական Միությունը քանդեց, հետո Ռուսաստանն էր քանդում, և ռազմական խոշոր գյուտերը Ելցինը հայտնում էր Կլինտոնին, թե այսպիսի բան էլ ունենք, եկ միասին անենք։ Նույնը Հայաստանում Լևոն Տեր-Պետրոսյանը, երբ որ պարտվեց Վազգեն Մանուկյանին 96 թվականին, ապա նա կառավարությունը չհանձնեց, գիտենք այդ ամենը, թե ինչ էր տեղի ունեցավ, որից հետո կառավարությունը իրեն շատ ստիպեցին, ինքը հրաժարական տվեց, և կառավարությունը հանձնեց Ռոբերտ Քոչարյանին։ Եթե մենք դիտարկում ենք միայն այս չորս անձնավորություններին այդ անցումային շրջանի համար, ապա, ինչպես նշեցի, Ելցինը անգլիական լրտես, Պուտինը, որին պատրաստել էին, և նրա կենսագրությունը, իմանալով, որ ոչ հավասարակշռված և ընտանիք չունեցող անձնավորություն է, ծնողների դասերագություն չի ստացել, բացի ծեց, ճարտ և այլն, ապա այդպիսի անձնավորությանը պետք է պատրաստեին, ինչպիսին էր նաև Ստալինը, պետք է պատրաստեին և ուղարկեին Ռուսաստան։ Պատրաստելով Գերմանիայում, նրան ուղարկեցին Ռուսաստան, և շատ արագ ձևով նա սկսեց բարձանալ այդ բուրգը և հասնել այն աստիճանի, որ Ելցինը, որպիսի այդտեղ չլիներ վրիպում, անմիջապես հանձնեց Պուտինին, քանի որ այդ հրահանգը նա ստացել էր ԿԳԲ-ի պադվալներից, որտեղ անգլիական լրտեսներն են։ Նույնը Լևոն Տեր-Պետրոսյանը պետք է կատարեր այդ ամենը անցումը այնպես Ռոբերտ Քոչարյանին, որպիսի հայ ծագումով հայ ազգայնական ուժերը չկարողանային կառավարությունը վերցնել, դրա համար փոխանցվում էր մեկը մյուսին՝ Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, հետագայում էլ Նիկոլ Փաշինյան։ Ահա թե ով է Պուտինը իրականում, և Պուտինի խաղացած խաղը դա նույնն է, ինչ խաղ, որ խաղում են Հայաստանում, միայն Հայաստանում խաղում են ավելի փնթի, և հայերը ավելի ուշադիր են, և լինելով փոքրաքանակ կարողանում ենք հասկանալ, որ սրանք բոլորը լրտեսներ են, իսկ Ռուսաստանում դա այդքան էլ հասկանալի չէ։ Եվ այժմ վերցնենք Պուտինին, որը այս տարիների ընթացքում դարձավ տրիլիոնատեր, ինչ է ինքը կատարել։ Մյուս ամեն ինչը թողնենք մի կողմ, միայն Հայաստանի համար վերցնենք, որ Հայաստանում վերցնելով էներգետիկ դաշտը և նույնիսկ մոլեբդինային գործարանը և այլ գործարաններ, ինչ կատարեց նա, միայն որոշ քանակությամբ այդ հանքերում աշխատում են հայեր, մնացածը արտագնա աշխատանքի կամ ընդհանրապես Ռուսաստան են գնում,
Ինչի համար էր դա Պուտինին հարգավոր? Դա հարգավոր էր, որպեսզի Ռուսաստանը ծաղկեր և մարդականակ քիչ լինելու պատճառով Ռուսաստանին էր օգնում դրանով, թե այլ պատճառներ կային. Եթե մենք խորը ուսումնասիրում ենք այս ամենը, ապա մենք կտեսնենք, որ Պուտինը ինքը Հայաստանը հայաթափում էր. Հայաթափում էր ստիպելով Սերժիկները, Ռոբերտներ, հիմա էլ Նիկոլներ, որ ոչ մի արդյունաբերություն, ոչ մի արտադրություն, նույնիսկ գյուղատնտեսություն չլինի, որպեսզի հայերը թողնեն հեռանան իրենց երկիրը. Իսկ ինչի համար էր դա նրան հարկավոր, և որ անընդհատ հակառակներ նույնիսկ այն Ռուսաստանի ծագումով իբր հայ Սիմեոն Բաղդասարովը, որ Հայաստանը և Արցախը դա Ռուսաստանի համար այն միակ կետն է հարավում, որ Ռուսաստանը կարող է հենվել դրա վրա. Դա նույնպես կեղծ զրույցներ էին. Պուտինին դրել են նրա համար, որպեսզի Պուտինը ոչնչացնի վերջնականապես սովետական կարգերը և Ռուսաստանը. Ռուսաստանի հետ միասին նաև բոլոր հանրապետությունները. Եվ այստեղ Պուտինը խաղաց նաև շատ լկտի և ոչ մարդամոտ քայլ հայերի նկատմամբ, ամբողջությամբ Հայաստանը փորձելով հանձնել ազերիներին և թուրքերին. Պուտինը ինքը լավ գիտի, որ ինքը պետք է կատարի բոլոր հրահանգները և որից հետո կամ ինքը անհետանա կամ իրեն պետք է գնդակահարեն։ Իսկ վերջին բարբաջանքները նրա և նույնիսկ պահկվելը, դա նրա մասին է խոսում, որ տերերին փորձում է հուշել, որ ինձ փախցրեք։ Սա ձեզ համար կարող է մի քիչ հեքիաթի նման թվա, բայց իրականում այս ամենը այդպես է։ Այժմ, որպեսզի ավելի պարզ լինի ձեզ Պուտինի միսիան, Ռուսաստանի միլիարդատեր էր, 20 միլիարդից ավելի ամերիկյան դոլար ունեն 32 պուտինականներ, մինչև 20 միլիարդ ամերիկյան դոլար ունեն 51 պուտինականներ, մինչև 10 միլիարդ ամերիկյան դոլար ունեն 182 պուտինականներ, Պուտինը գողացել է 1 տրիլիոն 117 միլիարդ ԱՄՆ դոլար, որը տարբեր մարդկանց անուններով, տարբեր երկրներում վխտում են Պուտինյան այդ գումարները։ Եթե մենք 1 տրիլիոն ԱՄՆ դոլար հարյուրանոցներով հաշվենք, ապա դա մի մեծ 5 հարկանի և 10-12 պատեզանի շենքի չափ գումար է, այդ գումարը եթե փորձենք կույտի վերածել և այդպես կառուցել ինչ-որ մի տուն։ Ինչին էր Ռուսաստանի ղեկավարին անհրաժեշտ այդ բոլորը։ Բացի դա, զենք չի արտադրվել ընդհանրապես Ռուսաստանում, միայն նորագույն զենքի փորձնական օրինակ, որպեսզի իրոք ռուսամետներին նա ցուցադրեր և մանր քանակությամբ այդ զենքի արտադրանք, իսկ խոշոր քանակներ պաշտպանության համար ընդհանրապես ոչինչ չի ստեղծվել Ռուսաստանում։ Եվ դրա համար այսօր Ուկրաինայում կռվում են դեռ սովետական զենքերը, և Պուտինի նորագույն զենքերը դրանք միայն նմուշներ են, որով Պուտինը խաբում էր Ռուսաստանին, Ռուսաստանի իրոք ազգայնականներին, որ ինքը ցավում է երկրի համար և ստեղծում է երկրի համար խոշոր զենքեր։ Ռուսաստանի բնակչության տնտեսական մակարդակը զիջում է ամբողջ Եվրամիության երկրներին և նույնպես Ուկրաինային, քանի որ ուկրաինացիները վերջին մի քանի տարում Եվրամիություն էին մեկնում և մեկնում են աշխատանքի, ապա նրանք ստանում են նորմալ գումարներ, որը մի քանի անգամ ավելի շատ է Ռուսաստանում նույն մակարդակի մարդկանց աշխատավարձից։
Պուտինը այդ ձևով չէր կարող մտնել Ուկրաինա և Ուկրաինայում կատարել, որպեսզի ուկրաինացիները մեկնեին Ռուսաստան կամ ցանկանային Ռուսաստանում իրենց աշխատանքային բախտը որոնել, քանի որ Ռուսաստանը ինքը ընդհանրապես խաբեությունը թողնենք Պուտինյան հեռուստաալիքները մի կողմ, շատ ծանր իրավիճակում է գտնվում Ռուսաստանի բնակչությունը. Հատկապես Սիբիրից այն կողմ, Ուրալյան լեռներից այն կողմ, Սիբիրում մարդիկ հազարներով ամեն օր մահանում են ցրտից, սովից և անբարենպաստ պայմաններից։ Դրա համար Պուտինը շեղելու համար և իրեն տերերի հրահանգը կատարելու համար պետք է ներխուժեր Ուկրաինը։ Ուկրաինա ներխուժումը իբր Զելենսկին այնքան զայրացրեց, որ Եվրոմիություն է ցանկանում, ՆԱՏՕ է ցանկանում մտնել և Պուտինը հարձակվեց Ուկրաինայի վրա։ Բայց իրականությունը այդպիսին չէ։ Եթե մենք վարագույրները մի կողմ ենք տանում, ապա մենք տեսնում ենք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների արդյունաբերությունը անկում էր ապրում և դոլարը նույնպես, ինչպես Եվրոպայում, նաև բոլոր երկրներում դոլարը անկում էր ապրում։ Դրա համար Պուտինը պետք է փրկեր իր տերերի հետևը և նույնիսկ ուկրաինական պատերազմի արդեն 10-րդ օրը 50 ցենտով ամերիկյան դոլարը բարձրացավ, նաև եվրոպական երկրներում, ոչ միայն Ռուսաստանում կամ այլ երկրներում։ Այդպիսով Պուտինը փրկելով իր տերերի հետևը, ինքը ոչնչացնում է Ռուսաստանը, միևնույն ժամանակ Ուկրաինան, ինչպես մի ֆիլմում նշել եմ նաև, Ուկրաինայում ինչ է տեղի ունենում։ Քանի որ Ուկրաինան զարգացած ինդուստրիալ երկիր է և կարող է շատ արագ ձևով, քանի որ այնտեղ կան նաև մասնագետներ, ոչ միայն գործարաններ, ֆաբրիկաները, կարող է զարգանալ, դա ոչ Եվրոմիությանն է ձեռք տալիս, ոչ Ամերիկային, ոչ Անգլիային, և ոչ էլ ձեռք է տալիս Պուտինին, և դրա համար Պուտինը պետք է ավիրի ավերակներ դարձնի ամբողջ Ուկրաինան։ Եվ միևնույն ժամանակ, որքան հնարավոր է, բնակչությունը պակասեցնի։ Բայց իրականում Պուտինը ռուսամետներին և Ռուսաստանի բնակչությանը պնդում է, որ ցանկանում է, որպեսզի ՆԱՏՕ-ն չմոտենա Ռուսաստանին։ Դա է պատճառը իբր, բայց հիմնական պատճառը դա է։ Եվ միևնույն ժամանակ Պուտինը մտածում է խաբելով իր տերերին, Ուկրաինան վերցնելուց հետո նաև շարժվի առաջ բոլոր սոց երկրները, և ինչպես նախորդ ֆիլմում նշեցի, ստեղծի մեծ Ռուսաստան, սոված, բայց մեծ Ռուսաստան, թեկուզ փակ աշխարհի համար, թեպետ նաև անգլոսաքսերին նույնպես ձեռք է տալիս, որ հին սոց երկրները նորից դառնան կախյալ և աղքատ, քան այսօրվա վիճակով ինչպես Եվրոմիության մեջ է։ Դրա համար Պուտինը կատարում է և տերերի հրանգը, և նաև իր ցանկությունները։ Ինչպես նաև եթե Հայաստանում դիտեք, ապա Նիկոլ կամ Սերժ Լևոնից սկսած, բոլորը և կատարում են Մոսկվայի ծրագիրը և միևնույն ժամանակ իրենց գրպանները լսնելով և իրեն շրջապատի նաև ստեղծելով շրջապատ կամ հասարակություն, որ այդպես էլ պետք է լինի։ Եվ այս ամենը ուսումնասիրելով, երբ որ մենք շարժում ենք առաջ և դիտարկում ԱՄՆ-ը, ապա ԱՄՆ-ը խաղում է երկակի խաղ։ Ուկրաինայի նախ դրդում, որպեսի համարձակ լինի, հետո ինքը պոչը քաշում։ Դա կատարել են միշտ անգլոսաքսերը, և ձեզ նորից կրկնության համար չեմ ասում, այլ որպեսի հիշեք, աշխարհի ղեկավարները այսօր անգլոսաքսերն են,
թագավորական ընտանիքի պապեր, տատեր, թոռներ եւ այլն, որոնք 143 անդամներ են ամբողջ աշխարհով մեկ։ Եվ նրանք, ինչպես Պուտինը նշեցի, այսօր փրկեց Ամերիկայի տնտեսությունը, հարձակվելով Ուկրաինայի վրա, նաև այդպես են արել արաբական երկրները, նույնիսկ մինչև տրիլյոն նավթ և գազ Ամերիկայի Միացյալ Նահանգները ունի պարտք այդ երկրներին, որոնք էներգետիկ ռեսուրսներ են արտադրում։ Նույն այսօր կատարեց նաև Ռուսաստանի հանդեպ, և Պուտինը և Զելինսկին այդ խաղը իրենց կատակերգությունները շատ փայլուն ձևով խաղում են, և այսպիսով Ուկրաինան կոչնչացվի, կդարձվի Սախարա, որը դա ձեռք է տալիս նրանց այս երկուսի դերերի, երկուսն էլ լրտեսներ, և որից հետո Ամերիկան նորից կսկսի հզորանալ, իսկ Ռուսաստանը և Ուկրաինան ոչնչացման ճանապարհին կլինեն։ Պատժամիջոցներ, Պուտինի շրջապատի աղքատացում, այդ միլիարդատերերը կան հետանա, սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ ամբողջ երկիր մոլորակը դա պատկանում է անգլոսաքսերին, և եթե ինչ-որ մեկը դարձել է միլիարդատեր, դա ավելի լավ երևույթ էր, քան ամբողջ երկիրը լիներ հարուստ։ Այսինքն, ինչ են կատարում, այսպիսով կենտրոնացնելով որոշ մարդկանց ձեռքում անգլոսաքսերը այդ միլիարդները։ Եթե դա օրինակի համար ժողովրդի մեջ բաժանվեր հավասարապես կամ թեկուս չնչին տարբերությամբ, ապա ժողովրդը այդ գումարները կօգտագործեր, և դուրս կգար, որ Ռուսաստանի օրինակի համար այդ նավթա գազա օգուտները ամբողջ ժողովուրդն է օգտագործել, և անգլոսաքսերը այստեղից ոչինչ չունեն։ Բայց այդ ծրագիրը տալով նաև Պուտինին բոլոր լրտեսներին, բոլոր երկրների ղեկավարներն էլ լրտեսներ են, ինչպես նաև Պուտինը, Պուտինը ստեղծեց շրջապատ, որ նրանք հարստանան, և այս պատերազմով, այստեղ ուշադիր լսեք, այս պատերազմով Պուտինը ոչ թե միայն անհասկանալի ներխուժեց Ուկրաինը, այլև այն հարուստները, որը նշեցի վերևում, թե քանի միլիարդատերեր, ինչ ձևի չաշված միլիոնատերերը, նրանց Պուտինը պատժում է, և Ամերիկա և Անգլիան այդ պատժամիջոցները վերցնելու են իրենց։ Օրինակի համար, ինչ որ մեկը, Լավրովը ունի 20 միլիարդ ԱՄՆ դոլար, որից 12 միլիարդը գտնվում է դրսում, այդ արդեն վերացավ, անգլոսաքսերը վերցրեցին իրենց, մի մասը գտնվում է նախկին սովետական երկրներում, դրանք նույնպես ոչնչացրեցին, և Լավրովը դարձավ տկլոր։ Նույնը Շայգու և այլն այդպես բոլորին։ Այսինքն, Պուտինը պատժում է իր շրջապատին, իր տերերի հրահանգով, և այդ մեխանիզմը, որ քիչ մարդկանց ձեռք այդ գումարները անցնեն, որից հետո հապճեպ ձևով վերցրեն, դա ավելի օպտիմալ եղանակ էր, քան այլ եղանակ։ Բնակչության սովամահություն և ծրտահարություն կլինի Ռուսաստանում այս տարուց սկսած, Ռուսաստանի տնտեսության կործանում, առանց այն էլ տնտեսություն չունի, Ռուսաստանի դերի անկում, Ուկրաինայի ազատագրում, բայց քարուքանդ եղած վիճակում։ Հայաստանը, եթե այսօր Նիկոլ և նման տականքներից չազատվի ընդհանրապես բոլորից, և ազգային ուժերը նստեն, Հայաստանը կործանված է և կլինի Թուրքիայի վիլայետ,
Որից հետո Պուտինը կան հետանա, քանի որ Պուտինը ինքը լրտես է, Պուտինին կան հետացնեն, եւ այդպիսով Պուտինի առեղծվածը կվերանա, կնշանակեն ինչ-որ մի նորի, որը կսկսի նույնպես ինչ-որ խաղեր խաղալ Ռուսաստանը։ Բայց այստեղ ուշադրություն դարձնենք մեզ համար, հայերիս համար ամենակարևոր պահերին։ Բացի աշխարհը, Եվրոմիությունը, Ամերիկա, Անգլիա, որ Ռուսաստանին նշանակեցին պատժամիջոցներ, նույնպես Ռուսաստանը նշանակեց պատժամիջոցներ, թշնամի երկրներ են հանդիսանում Ռուսաստանին Եվրոմիությունը, Անգլիան, ԱՄՆ, Կանադան, Ավստրալիան եւ այլն։ Ուկրաինայում ռուսական զորքին ոչնչացնում է հիմնականում թուրքական բայրաքթարը։ Ադրբեջանը նավթով օգնում է ուկրաինական զորքին, բայց թուրքն ու ազերին մնում են ռսի բարեկամ եղբայրներ։ Այստեղ անհասկանալի է աշխարհի համար, երբ որ լեհերը ցանկանում են ՄիԳ-29-ները իրենց տրամադրել Ուկրաինային, Լեհաստանը դառնում է Ռուսաստանի համար թշնամի երկիր, իսկ երբ Թուրքիան Ուկրաինային տալիս է բայրաքթարները, Էրդողանը նորից մնում է Պուտինի համար որպես պարտնյոր։ Այս պահը 14 թվականից, եւ որ ասում էի, որ Պուտինը ինքը լրտես է եւ Պուտինի խաղը Հայաստանի համար կործանարար է, ուշադիր չէիք լսում։ Եվ այսօր հասկացեք, որ այս երկու երկրներին Պուտինի համար ավելի օգտակար է, որպեսզի մեր տարածությունները լինեն թուրքերինը, ազերեներինը, քան հայերինը եւ ինչ-որ Ֆրանսիան կամ Անգլիան կամ Ամերիկան օգնեն հայերին եւ հայերի հետ լինեն ինչ-որ կապի մեջ, զինվորական, պաշտպանական կապի, առևտրական եւ այլն։ Դրա համար Պուտինին նստած օրվանից, Պուտինը կատարելով իր տերերի հրահանգը, փայլուն ձևով ոչնչացնում էր Հայաստանը։ Եվ որքան էլ ցավալի է, ապա Հայաստանում նույնպես զարմանում էին, ինչու չեն Լևոն, Սերժ եւ այլն գործարաններ կառուցում, որպեսզի իրենք ավելի օգուտ ստանան եւ հայերը մնան աշխատեն Հայաստան։ Ահա նրանք կատարել են իրենց տերերի հրահանգը, եւ այսօր Պուտինին հարց ուղղելու փոխարեն ասում են Պուտինին խաբել են, ինչպես կարող է ռուսական զորքին ոչնչացնող բայրաքթարը վաճառող Թուրքիան լինել Ռուսաստանի բարեկամը կամ նավթով, վառելիքով օգնելով ուկրաինական զորքին, բայց հայերին ստիպում է Նիկոլին, որ Եվրոմիությունում եւ ընդհանրապես քվեարկեն Ռուսաստանի օգնին։ Այսինքն Պուտինը ոչ միայն թուրքերի եւ ազերիների սուրբ բարեկամն է, այլև հայերի թշնամին լինելով հայերին ստիպում է, այս Նիկոլ եղածներին ստիպում է, որպիսի քվյարկություններում աշխարհը զզվի հայերից, իսկ սրանք Ռուսաստանին դեմ են խոսում ցանկացած համաշխարային այդ կառույցներում, եւ Պուտինը դրա համար լռում է։ Այսինքն ստեղծում է նա, որ Պուտինը լկտիաբար նաև հայերին բարոյազրկում է աշխարհի առաջ։ Եվ Պուտինը ինչ հրահանգ է կատարում։ Առաջի հրահանգը տրվել էր արդեն, երբ որ Խրուշչովը չկարողացավ ղեկավարել Սովետական Միությունը, իր տերը մահացել էր եւ նա պետք է հրաժարվել, քանի որ ոչ ոքի այլևս չէր վստահում, դնելով Բրեժնևին, Թետչերը Բրեժնևի հետ հանդիպման ժամանակ ասեց. «Մեզ անհրաժեշտ է,
30-ից 50 միլիոն մարդ, որպեսի Մենդելևի աղյուսակը և էներգետիկ ռեսուրսները մատակարարվի մեզ։ Այսինքն սովետական միությունում, ինչպես նաև այսօր Ռուսաստանում, նրանց հարկավոր է 30-ից 50 միլիոն մարդ, միայն դրա համար, ուրիշ ոչ մի բանի համար, Ռուսաստանը ոչ պիտանի է և ոչ էլ նրանց այլ բանի համար հարկավոր է։ Օրինակ Չինաստանում անգլոսաքսերը արտադրում են աշխարի մոտավորապես 18-20% արտադրանքը ամբողջ աշխարին բավարարելու համար, բայց Ռուսաստանին տրված է միայն հրահանգ լինել էներգետիկներ վաճառող, սպասարկող ավելի ճիշտ։ Ահա թե ինչու Բրեժնևի ժամանակվանից միայն Անդրոպովը, չլինելով անգլիական լրտես, իսկ մնացած անգլիական լրտեսներ կործանում էին սովետական միությունը, և վերջում Պուտինը դա կատարում է փայլուն ձևով։ Եվ այսօր այս ֆիլմի նպատակը նա է, որ հայերս հասկանանք, որ այսօր սրանք լինելով Հայաստանում, նրանք կատարելու են Պուտինի հրահանգը։ Պուտինը կա թե չկա, նրանք այդ հրահանգը փայլուն կատարելու են, քանի որ իրենք այլ ճար չունեն, իրենք բոլոր թելերով կապված են նրանց հետ, նրանց եթե մի թելն էլ կտրվի, ապա հազարավոր թելերով դեռ կապված են։ Այսինքն այսօր Հայաստանի ազգային ուժերին, ինչպես միշտ նշել եմ, մնում է վերացնել ֆիզիկապես գոնե այս գլխավոր անասուններին։ Դրա համար կա նախապայմաններ, դրա համար կա մեծ հնարավորություն և կարող է ազգայնական ուժերը վերացնել սրանց։ Եթե դա չի կատարվում, ապա հնարավոր է, որ անմիջապես Հայաստանը անցնի Թուրքիայի կազմի մեջ։ Այդտեղ Արևմուտքը կամ Ամերիկան միգուցե այլևս չհասցնեն կամ չցանկանան, բայց այսօրվա դրությամբ և Ֆրանսիային, և Անգլիային, և Իրանին, Ամերիկային և մի քանի երկրների ձեռք է տալիս, որպեսզի Հայաստանը մնա։ Իսկ Հայաստանը մնալու համար հայը պետք է նաև պատվախնդրությունը բերի բարձր աստիճանի վրա և վերացնի այս բանդան։ Իսկ Ռուսաստանում ինչ տեղի կունենա, Պուտինը ավելի ագրեսիվ քայլեր կկատարի ոչ միայն Հայաստան, Ուկրաինա, այլև այլ, նույնիսկ Չեչնիա և այլն դրանց վրա, որպեսի ավելի արագ Ռուսաստանը քանդի։ Այս Ուկրաինան դա միայն սկզբնական խմորումներն է, իսկ մեծ պայթյունը Պուտինը կկատարի ավելի արագ և Ռուսաստանը կմասնատվի, կոչ ինչանա Ռուսաստանը, այսքանը։